2022 թվականի մարտի 19-ից 20-ը կայացավ Powerlifting-ի Հայաստանի առաջնությունը, բարկաց սեղմում վարժությունից։ Այս սպորտային կարևոր միջոցառումը տեղի ունեցավ Powerlifting-ի ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարյանի նախաձեռնությամբ եւ բարձրովանու ներքո։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության եւ Բյուրեղավանի համայնքապետարանի հետ համատեղ Powerlifting-ի ֆեդերացիան կազմակերպեց դիտարժան եւ անունացոր պայքարով ընթացող մրցաշար, որը նվիրված էր Արցախյան պատերազմների հերոսներին։ Մարզիկները նվիրում են Բյուրեղավանի բոլոր անմահներին։
առաջ Բյուրեղամանի բնակիչներով, Բյուրեղանդվանի մարզադպրոցի սաներով, զինվորականներով, հերոսացին ընտանիքների անդամներով, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության աշխատակիցներով, Հայաստանի Պաուերլիֆտինգի ֆեդերացիայի մարզիչներով ու մարզիկներով այցելեցին Հայկ Քելյազարյանի անվան Բյուրեղամանի հերոսների հիշատակը հավերժացնող պուրակ։
ու պաշտպանել այն նվիրականը գաղափարից մինչև շոշափելին, այնպես ապրել, որ չամաչել երկինք նայելուց։ Տան տիրոջ իրավունքով ուզում եմ խոսքը տալ Բյուրեղավանի համայնքի ղեկավար Հակոբ Վանասյանին։ Yeah.
Հայաստանի ազգային պաուերլիֆտինգի ազգային պոլիտեխնիկական համալսարանի դասախոս, մանկավարժական գիտությունների դոցեն, Հայաստանի պաուերլիֆտինգի ֆեդերացիայի նախագահ, միջազգային պաուերլիֆտինգի միության նախագահ, աշխարհի և եվրոպայի բազմակիր չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ, միջազգային կարգի մրցավար իրեն դավաճանությամբ կմեկնարկի
մի քանի օր հետո սահմանապետ սահմանապահ հնարավորությունների բեր մարդկանց մրցաշարը, որը կմիացնեն հանրապետության առաջությանը։ Դրանցվելու են ռեկորդներ, եթե կատարվեն, լրացնեն սպորտի վարպետը, եթե իրականանան։ Մաղթում եմ բոլորի հաջողություն, վայելեք այս հրաշք օրը, կրկին ականջակալություն ձեզ պարոն Բալասյան և մեր վերադասին կրթության գիտության նախարարությանը։ Դուք հիմա հարցրեք երկրորդ երկրորդ ինչի համար, գիտեք, թե չգիտեք։ Դրեք ասեմ, որ նույն ձևի հանրությունը ծանոթանա աշխարհի մի քանի տասնյակ ֆեդերացիաներ ընտրել են մեր Հայաստանը։ Եթե կնկատեք, քարտեզի վրա Հայաստանը աստղադրված է, եթե կնկատեք, սև ծովի ու կարմիր ծովի արամը։ Եվ առաջինն է աշխարհում, որ Ռուսական Ֆեդերացիան հանդիպված է, ու այդ ռուս ֆեդերացիայի նախագահ ես եմ ձեր խորհրդարանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Սարոյան, անչափ զգացված եմ, և այդ աստղը, որ այն մեծ մոլորակի վրա երևում է, ձեր, պարոն Սարոյան, ձեր մարզիկների, մարզիչների ձեր բերումն է, որ երկիր հնչում է Հայոց պետական օրհներգը և բարձրացվում է եռագույնը ևս մեկ անգամ, հզոր պատվաճություններ մեր տղաներին։ Ձեր թուրքտվության, պարոն Սարոյան, մենք ունեին շնորհակալագրեր հանձնելու, եթե կարելի է եկեք, մենք իսկապես հուզված ենք, որովհետև կա մեծ ջերմություն այս դահլիճում, կա հրաշալի հյուրընկալություն, հյուրընկալան, սիրում եմ ձեզ։ Հիվրախություն մեզ, ես ին խոսկի մեջ մորաց հասեմ, որ իրենց մեջ ես ապրում եմ, երբեմն մորանում եմ, բայց այսօր այս եղանակի կարելի ասել դաժան պայմաններում մոտ 200 կիլոմետր կան մարզադպրոցներ, որոնք մեծ ուրախությամբ մեզնից շուտ եղել են գրեթանում, նա ծափահարություններ չորս օլիմպիական խաղերի մասնակից Գյումրի, հատուկ խմբից է չի կարող ընթացքում կտեսնեք մասնակցությանը։ Ես ուզում եմ խորհրդի շնորհակալությունը հայտնել և այստեղ եմ հրավիրում Բյուրեղավանի համայնքապետ պարոն Բալասյանին։ Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարություն, Հայաստանի Powerlifting-ի ֆեդերացիայի պատվոգրով պարգևատրվում է Բյուրեղավանի համայնքի ղեկավար Հակոբ Բալասյանը, Արցախյան պատերազմի նվիրված
Հաճելի գործընկեր, լավ մարդ, անչափ շնորհակալ եք այս համագործակցության համար։ Եվ խոսքս վերջացնելով այս պահին, պարոն Վարդասյանը շնորհավորում ենք։ Աստվածը տղաների անունը բարձր պահի, գործը շարունակող լինի, և ինչու՞ չէ նաև աշխարհի և Եվրոպայի առաջնությունը անցկացնել Գյուղեղավանում։ Իհարկե ցանկացած անհատական հաճել է շնորհակալություն վերաբերմունքի համար, բայց մենք ամեն ինչ անենք իսկապես ու առանց որևէ ակնկալիքի, ու մենք անենք հնարավորը, բայց այդ շատ քիչ է, մենք սակայն ողջ կյանքում պարտական ենք լինելու, հիշենք մեր զորվածներին, փոխանցենք այդ հայրենասիրությունը մեր սերունդներին, որպես իրենք էլ մեծանան, որպես պայքարող, հաղթանակի ձգտող, հաղթանակող սերունդ, որպես հավերժ կարողանան պահպանել, ամրապնդել մեր Հայաստանը, մեր պետականությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք առաջին իսկ վայրկյանից, որ գտնվում էինք Գյուղեղավանում, մեզ անչափ ջերմ և պարոն Սարոյան, ձեր թույլտվությամբ ես հանձնեմ, հա, եկեք, անչափ ջերմ մթնոլորտ էր այստեղ, և մեզ հյուրընկալ դռները բաց դիմավորեցին, ինչի համար անչափ շնորհակալ են նախաձեռնությանը աջակցելու համար։ Շնորհակալագի տրվում է Միքայել Խաչատրյանի, Արցախյան պատերազմին նվիրված Գյուղեղավանում կայացած պաուերլիֆտինգի առաջնությանը մասնակցելու, ազգ բանակ մշակույթի սպորտկապը ամրապնդելու, զինվոր մարզիկների բարոյահոգեբանական վիճակը մարտունակությունը բարձրացնելու և հայրենիքին մատուցված ծառայությունների համար։ Ես ծնվեցի ու ապրեցի ինձ պարգևած քո աշխարհում, լույս աշխարհում, մայրիկ սուրբ։ Ես ծնվեցի կյանքի գունեղ քո գրկի մեջ մի հեքիաթ ու ապրեցի քո հեքիաթի, լույս հեքիաթի երազներում գյուտական։ Չար ու բարի չկար այդ ժամ, չկար ցնոր, ող ու քեն, այդ ինչ լավ է դրախտային ու սիրառատ բուրում ծոցը ոգեղեն։ Ներիր մայրիկ, շուտ մեծացա,
հայրենիքիս, հորս համար, մայր քեզ համար, ու գալիքի համար վես դարձա փարոս մշտաբոր, ու ես դարձա հույսի կամուրջ, հայոց մեծ տան ու հավատքի, մեր սուրբ փողի, մեր պատմական հերուների ու այսօրվա ջահագիրը մշտավար։ Մայր, թող չթացվեն քո աչքերը, քո աչքերը մշտարդում, հայրենիքս քո աչքերով ես պիտ տեսնեմ, բիլ երկնային տեսիլքով։ Եվ որպեսի չհատեմ ձեր համբերությունը, ապրիլյան պատերազմի նվիրված իմ հեղինակային երգով ուզում եմ եզրափակել ահա այս մասը, որպեսի մեր սիրելի մարզիկներին տանք հարթակը։ Սիրով ձեզ համար, ապրիլ 16։ Thank you.
Մարզիչ Հայրապետյան։
Ծանոթ քաշը 60 կիլոգրամ է Մարինա Էրինյան Մարինա Էրինյան ներկայացնում է Երևանի պետական համալսարանը Մոզի Սարգսյան
Քաշը հաշվում են։ Խուդավերջյան Գևոր ներկայացնում է Հրազդան քաղաքագերակցունքի Մարզիչ Ավակյանը։ Երկրորդ ռեկորդը, որը կատարել է Լեհաստանում 187.5 կիլոգրամով, այժմ 190 կիլոգրամ է, ծանաձոր քաշը կատարում է ռեկորդային քաշ։
Մակարդակով անցած Հայաստանի առաջնությանը մասնակցեցին ավելի քան 180 մարզիկ 26 թիմերով։ Ինչպես տեսանք, մասնակիցների թվում էին նաև աշխարհի և եվրոպայի չեմպիոններ, ռեկորդակիրներ։ Նման մարզիկների ներկայությունը մեծ մոտիվացիա և շարժիչ ուժ են իրենց առաջին քայլերը կատարող մարզիկների համար։ Իսկ հաշմանդամ մարզիկների վստահ և կամային ելույթները նորից և նորից փաստում են մարդու և առավելապես հայ գենի զորության և միջևեր պայքարելու կարողության հանգամանքը։ Առաջնության ընթացքում գրանցվեցին նոր ռեկորդներ, որոնք փաստում են ֆեդերացիայի նախագահ Գագիկ Սարոյանի գլխավորությամբ ամբողջ ֆեդերացիայի արդյունավետ և նպատակային աշխատանքը։ Առաջնությանը հաջողությամբ հանդես եկան տաղանդավոր մարզիչ Վլադզախարյանի գլխավորած բյուրեղաբանի թիմի մարզիկները, որոնք նվաճեցին 7 մեդալ։ Կանանց պայքարում առաջին տեղը գրավեց Անա Մկրտչյանը 110 կիլոգրամ քաշային կարգով 65 կիլոգրամ արդյունքով։ Մարկանց 100 կիլոգրամ քաշային կարգի բացահաշվարկում 115 կիլոգրամ արդյունքով առաջին տեղը գրավեց Գորովանիսյանը։ Իսկ երիտասարդների պայքարում Արման Հակոբյանը 60 կիլոգրամ քաշային կարգում 70 կիլոգրամ արդյունքով զբաղեցրեց 3-րդ հորիզոնականը։ Իսկ 75 կիլոգրամ քաշային կարգում 100 կիլոգրամ արդյունքով նույն հորիզոնականում հայտնվեց Հենրիկ Հակոբյանը։ Ես կիլոգրամ քաշային կարգում 120 կիլոգրամ արդյունքով առաջին տեղը զբաղեցրեց Արսեն Արաքելյանը, երկրորդ տեղը Գոր Ղազարյանը, ծեղմելով 108.5 կիլոգրամանոց ծանրաձողը։ Պատանիների պայքարում 82.5 կիլոգրամ քաշային կարգում 95 կիլոգրամ արդյունքով երկրորդ տեղը զբաղեցրեց Պապ Բաղդասարյանը։ Մրցաշարի բացարձակ հաղթողներ դարձան և ռեկորդային քաշեր բարձրացրեցին։ Մեծասակների հաշվարկում Տաշիրից Արտյոմ Սոլոյանը 82.5 կիլոգրամ քաշային կարգում 190 կիլոգրամ արդյունքով, երիտասարդների մեջ սպիտակ քաղաքից Ռուդիկ Ավդալյանը
67.5 կիլոգրամ քաշային կարգում 160 կիլոգրամ արդյունքով։ Պատանիների պայքարում ռեկորդակիր դարձավ սպիտակցի Գարեգին Գրիգորյանը 95 կիլոգրամ արդյունք ցույց տալով 48 կիլոգրամ քաշային կարգում։ Թիմային հաշվարկում մեդալակիրներ դարձան։ Բաց հաշվարկում Հայրևանքի թիմը 231 միավորով առաջին հորիզոնական, Հրազդանի թիմը 195 միավորով երկրորդ հորիզոնական, Ատլանտ մարզակոմը 180 միավորով երրորդ հորիզոնական։ Երիտասարդների հաշվարկում առաջին տեղը զբաղեցրեց Սպիտակի թիմը 225 միավորով, Գյուղեղավանի թիմը 200 միավորով զբաղեցրեց երկրորդ տեղը, Էջմիածնի հավաքականը 185 միավորով զբաղեցրեց երրորդ տեղը։ Մարզական այս կարևորագույն մրցաշարը ավարտվեց նորաթանակների ակնկալիքներով։ Լավագույն մրցելույթները դեռևս առջևում են։ Միացեք մեր ալիքին և մասնակից կլինեք այդ փառահեղ ակնթարթներին։